Ուրեմն առաջին հերթին բոլոր հիմարներն ու դեբիլները սա իրանց խելքի բանը չի գնում են բան չի բուխչան լսեն այնտեղ ով կա այդ կարգի էլի որտեղ Ուկրաինան հաղթում է Ռուսաստանը պարտվել է Պուտինը պարտվել է այնտեղ էշերին են արդեն զորակոչում իշուկներին էլի 4 ոտերով մի խոսքով այդ կարգի գնացեք լսեք բարև ձեզ ժողովուրդ իմ հարգելի հետևորդ ուրեմն նայեք ես հիմա կհորդորեմ որ դուք ուշադիր հետևեք ռուս ուկրաինական բանակցություններին էլի հենց երեք տեղի ունեցավ էլ Ռիաթում եւ ինչի համար որ զուգահեռ տանեք մեր 93-94 թվականի բանակցությունների հետ Ես հիմա կոմենտարյաներում կկիսվեմ այդ մեր հայկական Ռիաթը, որ Մոսկվայում էր տեղի ունեցել էլի, որտեղ ներկա են Բաբայանը, Սերժը, մեկ էլ Սպարաբեդը, Վազգենը։ Ու կհամեմատեք, որ զուգահեռներ դնեք, էլի, տեսնեք, թե ոնց է ռուսը բանակցում հիմա որ Ուկրաինան ուզում է կապի գցենք մի ամսվա զինադադար, հետո սենց հետաձգեն, սենց էլի։ Միջև իրանք վերա կազմավորվեն, սենց ասած, ով գիտի Տրամպը կամ կմեռնի մեծ աբիձայա կամ նոր պրեզիդենտ կգա, որ շարունակեն էլի պատերազմը։ Ու Ռուսաստանը իմ կարծիքով չի համաձայնվի, որտեղ հայի խելք չունի մեր են վաղտվա Լևոնի, Վազգենի խելքը էլի։ Դրա համար այդ վիդեոն կնայեք, որ տեսնեք, թե ինչ ճակատագրական սխալներ ենք մենք արել էլի։ Ինչ սխալներ էլի, որ այսօր ֆիլմ են նկարել, այն վերջին սպարապետա թե ինչ էլի, նայում ես, գնում են խոտակերները մեր, նկարվում են այդ աֆիշայի տակ կինո Մոսկվա, տեղադրում համացանց, ասում են տեսեք։ Հասկանում եք, ես հոգևոր սնունդը, որ մոտակա արհավիրքներից ժողովրդին ասեն, տեսեք, մենք էլ ոնց որ ռուսերեն ասում են, и на нашей улице когда-то был праздник, նայեք, հիացեք։ Իսկ իմ համար, յուրաքանչյուր զարգացած մարդու համար դա կատարյալ կատաստրոֆա էր։ Այդ 93 թվական 94-ի այդ բանակցությունները ու այդ անիմաստ այդ Բիշկեկը էլի որ առանց նախապայմանի մեր տգետները, մեր անգրագետները գնացին այդ զինադադարին տալով պարզապես հաղթողի դիրքերից անորոշ ժամանակ Ադրբեջանին որ Հարստանը հետո գա ու մեզ այսօրը կչի Ես էլ եմ ասում սա մի պատերազմ ա եղել սկսված 88 թվականին Չկա առաջին Արցախյան, երկրորդ Արցախյան, սա մի պատերազմ է։ Պատերազմը սկսվում է եւ պետք է ավարտվի։ Կապիտուլյացիայով, ինչ որ մեկի։ Վերջ։ Ֆրանսիան, Անգլիա պատերազմ ա եղել 100-ամյա։ Այդ չի նշանակում այնտեղ 100 տարի իրար գզել են։ Անընդհատ կանգնել է տարիներով, հետո էլի սկսվել է, բայց կոչվում է 100-ամյա պատերազմ։ Համար դուք որ այդ ֆիլմը նկարել են, ես հիմա դրա համար եմ ասում, ուշադիր նայեք ես ռուս-ուկրաինական բանակցություններին ու համեմատեք այնտեղ, թե ոնց է Գրաչովը, նստած, մեր խոտակերներին, հորդորում, ջղայնանում վրաներ, ասում է, всех бы из вас избить, ինչ որ տենց մի բան է ասում, որ կռիվը կանգնացրեք բան, ու մեր մտքի հսկա դեգեներատը Սպարապետը ասում է համաձայն եմ, առանց նախապայմանի։ Բաբայանը ընդեղից իսկի ռուսերեն չի հասկանում, ինչ որ հետո են բացատրում, ասում է, դա, սագլասին։ Նստեք, լսեք, սա է փաստը, սա ուղեղ աշխատացրեք։ Ես որ սենց նայում եմ ես ամեն ինչին էլի, աստված տարը, ես էլ հիմար ելնեի խոտակեր, ենա, կարուն եկելա, յոնջեն հելելա, գնայ, արացեի, քնեի, հելնեի, զուքարան, սենց ապրելի, ոնց որ մեր ազգի մի լավ մեծ մասը։ Սվարապետ նկարները դնում են, ամեն գերում տակը,
ֆիլմ են նկարում։ Այստեղը որ ես այն Լևոնին արա չեմ ներում, հա նրանք խոտակեր հիմարներ էին, հա գիտեի նավթ օճիլի դեղ այդ գավառական գեղցիկ, ոչ թե գյուղացիկ, չգիտեի նավթը ինչա, բայց դու Լևոն պատմաբան մարդ զարգացած էլի, դու պետք է իմանայիր Հանիբալ Բարկոյի պատմությունը, նրա սխալը ճակատագրական, այդ որ մտավ ռազմագիտության մեջ այդ դաս, որ պատերազմը պետք է ավարտվի, Լևոն դու դա չգիտեիր այդ քյորշուն, որ Հանիբալ Բարկոն ինչ արեց ժողովուրդ, մտավ Հռոմը գրավեց, Հռոմի պատերի տակ էր արդեն քաղաքի, հետո ասեց էլ պետք չի արուն թափենք բան, ինքն իրան Հռոմը կհանգի էլի, բայց տեսեք մի քանի տարուց դրանք վերակազմավորվեցին այդ ամեն ինչ, հետո այն օրը գցեցին, որ Կարթագենը ջնջեցին հողի վրայից, որ հիմա այնտեղ պատմաբաններն ու բաներ են արխեոլոգները ուզում են գտնեն որտեղ ա եղել չեն գտնում, այդ հենց է բնաջնջը Հռոմը, ինչ որ հիմա Ադրբեջանն է անում, այսենց են հաղթում, ոչ թե տգետները որ եկան խափեցին, միամիտ գիքոր ազգին ասեցին մենք հաղթել ենք պատերազմ, ու հիմա այլ ֆիլմ են նկարել, էլի այսենց բուծում են անգրագետ, եսիմ հիմար մասսա էլի, որ նայում ես սենց կանգնած են ես համաշխարհային խաչմերուկին, այսօրով էլի մեր ազգը, մեր դիվանագետները, դաունի հայացքով, սենց մատները բերանը տարած, լեզուները հանած, անասնային այդ դեմքով նայում են աշխարհը ինչ է լինում ու չեն հասկանում, գնում են եկեղեցի մոմ են վառում, ասում են մեր Հիսուս արի մեզ փրկի, Երնակ դեբիլ լինենք, լինեի, որ չհասկանայի, ես է երջանիկ ապրեի, ջահելն էի մա խոստայի, ու հիմա բան ասեմ, Նիգոլ, սալամ ալեյգում, Կարդաշ, հլա արիստե, թուրքերին հավաքում ես, ինտերվյու ես անում, ուզում ես ասես, մենք պուպուշ ենք, մենք Թուրքիայիդ խնդիր չունենք, ցեղասպանությունը արդեն թողել ենք ընդեղ պատմության գիրքն ենք դրել, եկեք, давайте дружить, բայց բացում եմ համացանցը, նայում եմ, դեգեներատներ կան, կազմավորել են Նիգոլ, լսիր, վտարանդի արևմտյան Հայաստանի կառավարություն, պատկերացնում ես, այ որ ասում եմ իդիոտ ես, թուրքին հետ ես ասում, ընդե կառավարություն են ձևավորել, բան են անում, ընդրություններ են անցկացնում արդեն վտարանդի կառավարության, ազգային ժողով են հավաքել, ես այնտեղ կուսակցություններ են բացում ինչ որ ընդեղ, են գլամուրնիներ խառնված են, չորեն ինչ էր, բրեյքդանս Հայաստան էր, քոչարի էր, թե ինչ որ մի տենց անուն ուներ էլի, թե շալախո Հայաստան, այսենց մի հատ այդ կուսակցություն էին բացում, գնում էին արևմտյան Հայաստան հետ բերեն, տենդերներ են արդեն բաժանում, նայր, արդեն այդ քրդերին լրի բնաջնջել են այդտեղ ու թուրքերին, այդտեղ արդեն տենդերներ են բաժանում, էլի, իսկ դու թուրքերի հետ լրագրողներին ասում ես մենք ոչ մի ագրեսիվ մտադրություն չունենք, ես թեմալ ինձ հետևորդներից մեկը գրեց, ասեց, այդ ես ինչ խելոք բան են ասում, էլի, արևմտյան Հայաստան այդքան թուրք է ապրում, էլի, որ մեզ տան, մենք կդառնանք իտոգում ազգային փոքրամասնություն, բացեցի տեղից իմացա, էլի, այս մարդն էլ ինձ շուտվա հետևող չի, էլի, ասում, այ ցավը տանեմ, էդի մտքերն են գողանում դրանք, Եսա հաղորդման վերջում կդնեմ, Facebook-ի համար երևի կկիսվեմ բանով, ընդեղ կոմենտարյաների մեջ, էլի, որտեղ Facebook-ում է տեղադրված, կարծեմ YouTube-ում չկա, YouTube-ում հոլովակի վերջից կմիացնեմ, գնայեք, տեսեք ոնց են, էլի, մարդկանց մեր ժողովրդի ես ուղեղները լվանում տասնամյակներով, դրա համար եմ ես խոսում, դրա համար եմ ես որ սենց, մեկ աշխատանքից ես մի 10 րոպե խլում եմ սենց մի բան ձայնագրում, մեքենայի մեջից էլի, որ շատերը հարցնում եք,
Ես ոչ փող եմ աշխատում սրան, ոչ Ռուսաստանում մոնետիզացիա կա, ոչ մի բան։ Պարզապես խոսում եմ, որ մի բանով հետ բերեմ ժողովրդին։ Քիչ ավելի լույս դեպի տանեմ, էլի։ Որտեվ տեսնես, ինչ ասես են դավադրության տեսություններից բռնած լցնում են մարդկանց ուղեղները հիմարություններ։ Վայ, եթե կա մարդիկ, որ իմ հետ համամիտ են, թող ինձ օգնեն, ես ողորմություն ոչ մեկից չեմ ուզում, ոչ չեմ էլ ուզել երբեք։ Զարգացնենք այս ամեն ինչը, ստեղծենք մի հարթակ հոդվածներով ամեն ինչով, որ մարդկանց ձայնագրենք բաներ, ավելի մակարդակով սարքենք, էլի մեքենայից չլինի, օգնեք ինձ, դե ինձ հետ համամիտ եք, որտեվ տգետ հասարակության հետ ոչ միտեղ չես հասնի, անգրագետ, ու պայքարենք այս խավարամտության հետ, էլի, որ տարածում են ամեն ձևի, էլ դավադրության տեսություններ, որ դե ինչ էշություն ասես լցնում են մարդկանց գլուխը, որտեվ չկա կրթություն, որտեվ հիմարները կրթել են դեբիլների, որոնք կրթում են նոր հիմարների ու ապուշների։ Ֆիլմեր նկարում այդ ձևի վերջին սպարապետը։ Այդ որ այս ու լցնում մարդկանց կերակրում Զանգեզուրը վտանգի տակ է, ես նայում եմ արդեն Թուրքիան ատամացույց տալիս Պարսկաստանին։ Հասկանում եք, ահավոր մենք վիճակում ենք, էլի, սա ահավոր միացնես, որ պատկերացնում ես ինչա սպասվում։ Ատամակցում արդեն, Պարսկաստանը թուլացել է, իսկ մենք Ռուսաստանը փոխում ենք Թուրքիայի հետ, այ, Թուրքիան է գալի տարածաշրջանում, հզոր խաղացող, Ադրբեջանն է դե հետը, այդեղ Հայաստան մնալու է, շանքակ է մնալու Հայաստանից, այսքանը, ու հիմա չգրեք խելացի մարդիկ, որ այսքանը մենք գիտենք, էլի, ոչ մի դեբիլ չի խոստովանում, որ ինքը դեբիլ է, դες հիմա այդ բոլոր ապուշները միջև վերջ լսեցին, հիմա զարմացան, նենց որ, ասեք հիմա այդ իմ հին արխիվային ձայնագրությունը, բևերին ու բանին ուղված, լավ մնացեք։ Դեբիլիզմ, վիլսոնիզմ, լսեք, պապյան, այդ որ այդ հողերը տվեցին, վրեն 20 միլիոն թուրքին ինչ ես անելու, հա? Ընդեղ տեղը հանելու ես, թե գազովի կամերիկ դեսլացելու, հա? Պետք է հայկական պասպորտ տաս, հետո մի տարվա մեջ փոխում են կառավարություն, սահմանադրություն, ազգերի ինքնորոշման այդ օրենքի համաձայն մտնում Թուրքիայի կազմի մեջ ու հանգցնում Հայաստանի լույսը։ Պատկերացնում եք սփյուռք, հեսա 100 տարի է, մի հատ խելոք մարդ այդտեղ չծնվեց այդ լավ կրթական համար կարգում, որ այս ապուշության վերջը տա, ես եմ ըստեից խոսում։ Սա դաշնակների հորինած են հեքիաթն է, որ են ապուշ տգետ հիմարներից փող կամի 100-ամյակով, հետ բերենք ձեր հողերն ու փողերը։ Հիմա էլ նույնը էստաֆետը վերցրել են ընդեղ Պապյան, Բևեր, ընկել են հիմարություններով են զբաղվում մարդկանց գլուխները լցնում։ Բա այս ամեն ինչը նման է այն բանին, այն հարթ երկրագնդի տեսությանը, որ կա միլիոնով մարդ, որ հավատում է երկրագունդ ուղիղ, այն կուպլի տակ։ Հիմա սա է, դուք եք դարել, վերջացրեք, բավական է։ Թուրքն էր, որ խելք չուներ, ինչա պետք է ասել, եկեք վերցնեք, տեսնեմ, հետո ոնց եք լացելու աղի ողորմ։